Տղայս, արի, հիմա քեզ չէ ո՞վ փոխտողը։ Արմեն, դուք Շենքի դիմաց են կոչեր անում Նիկոլ Փաշինյանին հրաշարական տալ Նիկոլ հերացի Նիկոլ հերացի Նիկոլ հերացի Նիկոլ հերացի Արևս Նիկոլ Հայաստան լինելու Նիկոլ հերացի Նիկոլ հերացի Նիկոլ հերացի Նիկոլ հերացի Ոստիկանը Նիկոլ չի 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 Հայաստան Նիկոլ չի Քիչ առաջ նշեմ, որ նաև ընդհանում էր կառավարության նիստը եւ այս պահին քաղաքացիները շարժվում են կառավարության մոտից։ Նալվանդյան փողոցով շարժվում են առաջ։ Oh, yeah.
Մերային ընկիստերի, ընկիս, շահունակ համար, ատանդակրում են մեր պայքարը ու միանում են։